svoje okvi i srpo. Amen. Ով իր հորն ու մորը ինձանից ավելի է սիրում, ինձ արժանի չէ։ Ով իր ուստերն ու դստերն ինձանից ավելի է սիրում, ինձ արժանի չէ։ Եվ ով որ չի վերցնում իր խաչը, չի գալիս իմ ետևից, ինձ արժանի չէ։ Առաջին պատվյանն է, պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, հոգով, զորությամբ, երևույթամբ և քո ընկերոջը քո անձի համար։ Տիրոջ, այս խոսքերը առաջին պատվիանի մեկ ուրիշ տեսակ մեկնաբանությունն է։ Երբ մենք որևէ մեկին Աստծուց ավելի ենք սիրում, Աստծու տեղն ենք սիրում, և կարծես կրապաշտ ենք դառնում, այդ պատճառով Տերը մեզ հիշեցնում է առաջին պատվիանը, Աստծուն պետք է ամենից ավելի սիրես, և Աստծո սիրով պետք է սիրես քո նմանին։ Եվ քո անձն էլ Աստծուց ավելի չպետք է սիրես։ Այստեղ ավելի մեծ վտանգ ու գայթակղություն կա։ Մենք ուրիշներին ոչ միշտ է, որ մեզանից ավելի ենք սիրում, բայց մեզ երբեմն Աստծուց ավելի ենք սիրում։ Այսինքն մեր կամքը, մեր եսն առաջ ենք տանում, և այդ պատճառով կորցնում ենք մեր խաղաղությունը, դառնում ենք անձնապաշտ, եսասեր, ինքնես մեզ ենք առաջ տանում, ոչ թե Քրիստոսին։ Այդ պատճառով Տերը զգուշացնում է և ասում, ամեն տեսակի կրապաշտությունից, կախվածություններից ու կապվածություններից ձեր և ձեր շրջապատի անգամ մտերիմ բարեկամ հարազատների անձերից պետք է ազատագրվեք ու հրաժարվեք, որպեսզի ազատ ու անկախ, անկաշկանդ սիրեք Քրիստոսին։ Այսպես ապրեցին անապատի սուրբ հայրերը։ Պողոսը, Պողը, Մակարը, Սրապիոնը, Եվագր Պոնտացին, Արսեն Մեծը, Հովանես Գբնեցին, Հովանես Կարճահասակը, Պիմենը, Սրապիոնը, Սիսիանոսը և այս բոլոր անապատի հայրերը իրար հետ գործեցին, իրար հետ ճգնեցին և միասնաբար էլ տոնախմբվում են այսօր։ Առաջին անապատականը համարվում է Պողոսը։ Դերևս 15 տարեկան էր, Դեկոս Կայսեր հալածանքների ժամանակ հեռանում է լեռները, անապատները, 95 տարի ճգնում է լեռներում, 110 տարեկանում մահանում է։ Նրան տեսնում է Անտոն Մեծը, որտեղ Անտոն Մեծը կարծում էր, թե ինքն է առաջին անապատականը, բայց Պողոսին տեսնում է և հասկանում է, որ իրենից առաջ անապատական է եղել, և նրան հուղարկավորում է Անտոն Մեծը, և չենք ճանաչի մենք Պողոսին առաջին անապատականին, եթե Անտոն Մեծը նրա մասին հիշատակած չէ։ Նաև Պող Պարզամիտը 60 տարեկանում տեսնում է, որ իր կինը շնանում է սիրածի հետ, թողնում է, ասում է, դու քո ձեռքով, քո կամքով ինձ ազատ արձակեցիր, ոչինչ չի ասում, թողնում է, նստում մի նավ, իրեն հանձնում Տիրոջ նախախնամության։ Եվ գալիս հասնում է Անտոն անապատականի մոտ, ասում է, ես եկել եմ քեզ պետք է աշակերտել։ 3 օր Անտոն անապատականը այս ծեր մարդուն 60 տարեկան չի ընդունում, և տեսնում է նրա համառությունը, այնուհետև ընդունում է իբրև իր աշակերտ, որից հետո Պող Պարզամիտը, Պարզամիտ էին ասում, որովհետև պարզ ու մաքուր մարդ էր և պարզատես էր, մարդկանց մտքերը կարդում էր, հատկապես մեծ իշխանություն ուներ դևերի վրա, հալացում էր դևերի, հանում էր դիվահարներին, մաքրում էր նրանց։ Մակար Մեծը անապատի մեծ հայր է կոչվում, որովհետև ճգնավորական կանոններ, գեղեցիկ խոսքեր է գրել իր կյանքում։ Պիմենը 5 եղբայր են, 5 եղբայրն էլ գնում են անապատում, ճգնում են, և
Պիմենը եղբայրներին ասում է, տեսնում եք այս քարե արձանը Մեհեյանում, երբ մտնում են գիշերելու, ասում է, այո, քարկոծեք այդ քարե արձանին, քարկոծում են, ձայն չի հանում, ասում է, հիմա էլ ներողություն խնդրեք քարե արձանից, որ քարկոծեցիք, ներողությունն խնդրում, ասում են, ձայն հանեց, ասում են, ոչ, դուք էլ այդպես պետք է լինել, երբ որ ձեզ վիրավորում են, ոչինչ չպետք է ասել, երբ որ ձեզ գովում են, չպետք է հպարտանաք, մեծամտանաք, Մակար Մեծն ասում էր, խոսքը, բարի խոսքը կարող է չար մարդուն բարի դարձնել, իսկ չար խոսքը բարի մարդուն կարող է չար դարձնել, այս ասել է Մակար Մեծը, եվ ագր Պոնտացին եղել է Բարսեղ Կեսարացու աշակերտը, եւ գրել է սքանչելի խորհրդածություններ, մեծ իմաստասեր ու աստվածաբաներ, եվ ագր Պոնտացին, այնուհետև Սրապիոնը Եգիպտասի մեծահարուստ էր, եւ երբ դարձի է գալիս, հավատում է տիրոջը, իր ամբողջ ունեցվածքը վաճառում է, տալիս բաշխում աղքատներին, ինքն իրեն էլ վաճառում է մի հեթանոս մարդու, ինքն իրեն, նպատակը հեթանոսին դարձի բերելն էր, եւ իրապես, երբ դառնում է այս հեթանոսի ստրուկը, դարձի է գալիս, դարձի է բերում հեթանոս այդ մարդու, եւ հեթանոսն էր, երբ որ քրիստոնյա է դառնում, Սրապիոնին ազատ է արձակում, ասում է, դու այլ լսին ծառան չես, գնա, երբ որ ազատ է արձակում, գնում է անապատը, ասում է, ինչ լավ է, ես ազատագրվեցի, թե հարստությունից, թե ծառայությունից, եւ դառնում է անապատական, Հովանես գտնեցին, 14 տարեկանում, գնում է գուբի մեջ, ճկնում է, մի խորը փոս է փորում եւ այդտեղ էլ մնում է 10 տարի, 14 տարեկանում ընդամենը, եւ 24 տարեկանում էլ վախճանվում է, Արսեն Մեծ, որ եղել է Թեոդոս Կայսեր երկու որդների, Արկադիոսի եւ Վոնորիոսի ուսուցիչը, թողնում է Արսեն Մեծը եւ գնում է անապատ ու աշակերտում է Պիմեն Մեծի, Արսեն Մեծը հայտնի էր որպես լրակյաց, չէր սիրում, երբ հարցնում են ինչու չես խոսում, ասում է, ավելի լավ է հրեշտակների հետ խոսեմ, քան մարդկանց, որտեղ որքան որ մարդ կա, այնքան կարծիք կա, իսկ հրեշտակները տարակարծիք չեն, մեկ կամք, մեկ խոսք ունեն հրեշտակները, այսպես այս անապատի սուրբ հայրերը, որոնց մենք տոնում ենք, միասնաբար բարեխոսում են մեզ համար։